Մի հատ փողոցներից ախո ավտոներին նայեք, ամբողջ քաղաքում առաջին շարքեր չկան ոչ կայանելու, ոչ էլ վարելու համար, դուք դրանց հարցերը լուծեք նորանցեք բալերին։ Այսպիսի գրառումների ու մեկնաբանությունների պակաս համացանցում չկա։ Թբիլիսյան խճուղի, Ազատության պողոտա, Կոմիտաս պողոտա, Կասյան փողոց։ Եթե ես այստեղ վաճառեմ մի քանի կապ կանաչի կամ մի քանի կիլոգրամ խնձոր, ապա որպես բացօթի առևտուր ինձ կարգել են կանաչու և խնձորի համար հատուկ վաճառքի տեղեր կան։ Իսկ եթե այս մեքենաներից մեկը կամ ամբողջ շարքը լինի իմը, ապա ոչ մի արգելք չի լինի։ Պարզվում է մեքենաների վաճառքը առևտուր չէ։ Իդեպ, մեկ կապ կանաչու արժեքը 200 դրամ է, իսկ օրինակ այս մեքենայի արժեքը 6-7000 դոլար։ Արձանագրենք, որ այդ մարդիկ դրա իրավունքը ունեն, ու քանի որ պետությունը այսօր ոչ մի կարգավորում իրավական չի ցուցաբերում, չի ստեղծում, հա, հաստացի այդ գույքի սեփականատերերը ոչ մի օրենք չեն խախտում։ Խնդիրը վերաբերվում է Երևանին, հետևաբար այս պահին կարգավորումը պետք է անի Երևանի քաղաքապետարանը։ Ստեղծվի համապատասխան ինչ-որ օրենսդրական նախաձեռնություն, միգուցե գործադիրը քննարկի, օրենսդիրը հաստատի, հետո արդեն ճանապարհային ոստիկանությունը սկսի իրագործելը։ Տեղային կամ հերակա պլաններ կան արդյոք խնդրի կարգավորման համար, հարցին քաղաքապետարանից տեղեկացրին։ Խնդիրը իրենց գործառույթային տիրույթում չէ, օրենքով ոչինչ նախատեսված չէ, օրենսդրական փոփոխություն է պետք։ Հարցազրույց չցանկացան տալ, բայց հստակեցրին, քաղաքապետարանը այդ խնդրի կարգավորման հետ կապված ոչինչ չի նախատեսում։ Ուղղորդեցին դիմել ճանապարհային ոստիկանությանը, ճանապարհային ոստիկանությունից էլ փոխանցեցին։ Եթե տրանսպորտային միջոցը կայանված է թույլատրելի վայրում, չի խախտել ճանապարհային երթևեկության կանոնները, ապա ճանապարհային ոստիկանությունը որևէ գործառույթ չունի, անկախ կայանման նպատակից։ Մայթը թույլատրելի վայր չէ, բայց այսպես վաճառքի նպատակով օրեր, շաբաթներ կայանած մեքենաներ ևս կան։ Չառանձնացնենք վաճառվող մեքենաները վարձակալության տակ տրվող մեքենաներից, նաև այն մեքենաներից, որոնք այսօր իրենց իսկ ջարդոն են ներկայացնում, բայց ելի որոշակի կայանատեղիներ են զբաղացնում, և այլն այդ տեսակի, հա, շինտեխնիկա այսօր կայանած փողոցներում, արագ ընթաց փողոցներում ֆուրեր են կանգնեցված, կայանված, և այլն, և այլն։ Այսօր Կոմիտասի պողոտայում, եթե չեմ սխալվում, մոտ 100 մեքենակա կայանված հենց փողոցի են բանուկ հատվածում, որտեղ օրվա ընթացքում պիկ ժամերին միշտ խցանումային իրավիճակները։ Իդեպ 2014 թվականի օգոստոսին Երևանի քաղաքապետարանի նախաձեռնությամբ քաղաքապետարանի և ճանապարհային ոստիկանության աշխատակիցները համատեղ ուժերով փողոցներում կայանած մեքենաների վրայից հանում էին «վաճառվում է» գրությունը, հիմնավորումով, որ դա ապօրինի առևտուր է։ Մեկ ամիս տևած գործողությունների արդյունքում մի շարք փողոցներում կայանած ավտոմեքենաների ապակիներից հեռացվել էր վաճառքի մասին գրառում պարունակող 180 հայտարարություն, կազմվել էր 19 արձանագրություն։ Սակայն միջոցառումները չեղան շարունակական, և արագ վաճառվող մեքենաները, մեքենաների վրա էլ հայտարարությունները վերադարձան իրենց տեղը։ Քաղաքապետարանին այդ հարցն էլ ուղեցի, նշեցին, 2014 թվականին էլ գործառույթ չեն ունեցել, տեղային լուծում են փորձել գտնել, հիմա այդպիսի տեղային լուծումներ չեն փորձում գտնել։ Ուզում շեշտեմ նաև, որ կա կառավարության որոշում, ըստ որի, որ 48 ժամ վճարովի ավտոկայանատեղիում կայանված մեքենան ավտոկայանատեղի տուրքը չմուծելու դեպքում ենթակա տարհանման, էվակուացիայի, բայց դա նույնպես չի կիրառվում։ Parking City Service փակ բաժնետիրական ընկերությունը ևս դիմեցինք հարցով, կարմիր գծերի սահմաններում կայանված վաճառվող կամ վարձույթով տրվող տասնյակ ավտոմեքենաների խնդրի կարգավորմամբ զբաղվում են, պատասխանելու փոխարեն ուղղորդեցին դիմել քաղաքապետարանի տրանսպորտի վարչություն, ստացվում է փակ շրջան։ Իդեպ, ինչպես հիմա Երևանն է ինքնաբուխ վերածվել ավտոշուկայի, այդպես էլ խորհրդային տարիներին Էրեբունու մոտ գտնվող ավտոշուկան է ինքնաբուխ ձևավորվել։ Հետո, ինչքան մեքենաները շատացան, այնքան շուկայի տարածքն ընդլայնվեց։ Այսօր այնտեղ էլ մեքենաների համար տեղ չկա, շուկան մինչև տարածքի բնակելի տան բակեր է հասել։ Երևանի ավտոշուկան դեռևս անցած նախանցած տարի արդեն գերհագեցած էր։ Փաստն այն է, որ այնքան մեքենա կա այնտեղ, որ մինչև բնակիչների տան դեմերը, տան հայատներով, եւ այլն, բոլոր տեղերը մեքենաներ են դրված վաճառվում։
Բացի տեղի խնդրից Էրեբունու ավտոշուկան ֆինանսապես ու աշխարհագրորեն էլ հարմար չէ, եթե հնարավոր է յուրաքանչյուր ավտոմեքենայի կայանման համար ամսական 2000 դրամ գումարով մեքենան ցուցադրել Երևանի ամենակենտրոնական փողոցներում, ինչու գնալ ծայրամաս ու վճարել ավելի թանկ, օրական 500 դրամից սկսած, շաբաթ-կիրակիներին 1500-ից 10000 դրամ, կախված տեղից։ Վարորդի հինգեր իրավապաշտպան հասարակական կազմակերպությունը հաստատում է, կայանման տեղի հետ կապված բողոքները շատ են։ Այդ հարցում վարորդների հետ շփման գիծը թեժ է, ճիշտ այնպես ու այնքան, ինչպես թեժ է թեման սոցիալական ցանցերում։ Հարցը բարձրացնելու համար այս հարթակները, սակայն, բավարար չեն։ Եթե ճանապարհային ոստիկանությունը օրական 100-ը զանգ ստանա, կամ Երևանի քաղաքապետարանը 100-ը զանգ ստանա քաղաքացիների կողմից, այդ խնդիրը արդիական կդառնա։ Իսկ մինչ այդ օրենքի բացակայության պատճառով օրինական համարվող նաև այսպես անվերջ կայանաց մեքենաների պատճառով չի պակասի երկրորդ գիծ կայանաց մեքենաների թիվը, հետևաբար նաև խցանումները, Երևանն էլ կշարունակվի բնորոշվել որպես 1 միլիոն հոգանոց ավտոշուկա Երևան քաղաքի տեսքով։ Ինամ Քրիստիան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։